Ярни кристаллайн амовджур патмакан ахпюриць. Այսօր վարչապետը ասուլիսի ընթացքում մի շարք կարևոր հայտարություններ արեց, խոսեց նաև այն մասին, որ հասարակական կարգը պահպանելու համար կարող է ռազմական դրության պայմաններում նաև զինված ուժերին օգտագործել։ Ուրեմն վարչապետի որևէ հայտարարություն այլևս չի կարող կարևոր լինել։ Վարչապետի աթոռը զբաղեցրած մարդը ընդամենը մեկ խնդիր է լուծում՝ ցանկացած գնով, ցանկացած կերպ պահել իշխանությունը։ Այսօր ընդամենը 20 րոպե առաջ 4-ից մենք ստացանք ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանի, իդեպ նույն փոխնախագահի կին մայր, ով իր էջում տեղադրում է եւ հպարտորեն տարածում է կամուֆլյաժ հագած տարբեր անձանց հայհոյանքները եւ սպառնալիքները եւ հաշվեհարդարի կոչերը ընդդիմադիր գործիչների հասցեին։ Ես դիմում եմ մարդու իրավունքների պաշտպանին, հարգարժան պարոն Թաթոյան, տեսեք թե ազգային ժողովի փոխխոսնակը ինչպիսի բռնության կոչեր է տարածում, եւ այդ ֆոնին վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսում է բռնությունից, ինչ որ հայտարարություններ է անում մի մարդ, ով 3 իր Facebook-յան էջում ուղակի բռնության կոչ արեց, ասեց այ բռնության կոչ արեց մի մարդով նոյեմբերի 10-ի իր հերթական լայվերից մեկում ասեց ես ձեզ կոչ եմ անում վրեժի, այսօր խոսում է հանդուրժողականությունից, չի հաջողվելու ընդդիմադիր քաղաքական ուժերին ներքաշել սադրանքների մեջ։ Մենք ասել ենք եւ հիմա էլ ասում ենք, բարգավաճ Հայաստանը, ուրեմն որևէ սադրանքների չի տրվելու, մենք որևէ պրովոկացիաների չենք ենթարկվելու եւ թույլ չենք տալու, որ հանրությանը ներքաշեն պրովոկացիաների մեջ։ Այսօր արդեն մեզ փոխանցեցին տեղեկատվություն եւ արդեն մամուլում էլ տեղեկատվությունը կա, որ ազգային ժողով այսպես վաղը տարվելու են, արդեն այսօր իսկ մուտք են գործել, այդպիսի տեղեկատվություն է հա շրջանառվում բավականաչափ թվով մարդիկ, հա, նաև մամուլում նկարները կան, որ նրանք զինվել են կառավարական ամառանոցում, հակնելով, հա, զինվորական համազգեստ, եւ նրանք վաղը, երբ որ կմեկնարկի ազգային ժողովի նիստը, փորձելու են ազգային ժողովի ներսում, ուրեմն սադրանքներ, պրովոկացիաներ եւ այսպես խժդժություններ հրահրել։ Ես հրավիրում եմ ազգային անվտանգության ղեկավարի, ոստիկանապետի, գլխավոր դատախազի, ուրեմն ուշադրությունը, հետևեք մամուլում շրջանառվող այս տեղեկատվությանը, որ կառավարական առանձնատան մոտ, որտեղ բնակվում է երևի թե Նիկոլ Փաշինյանը, մարդկանց են զինում, ովքեր փորձելու են նաև ինչու չէ այսօր հանրահավաքի եւ վաղը եւ այսուհետ եւս ընդդիմության գործողությունների ժամանակ պրովոկացիաներ եւ սադրանքներ հրահրել։ Այսօր ազգային ժողովի խորհրդի նիստից 20 րոպե առաջ մենք ստանում ենք Լենա Նազարյանի ուրեմն դիմումը ուղված Գագիկ Ծառուկյանին, որպիսի ներկա լինի խորհրդի նիստին, որովհետև Նիկոլ Փաշինյանը որոշել է Գագիկ Ծառուկյանին զրկել պատգամավորական մանդատից, ասեմ դա այն անհեթեթ պատմությունն է, որ ձերբակալելով, կալանավորելով մուլտիգրուպի ղեկավար Սեթրակ Արուստամյանին, իդեպ Սեթրակ Արուստամյանը ինքը իրեն փոխարինող նշանակել էր, ուրեմն մեկ այլ մեր մուլտիգրուպի պատասխանատուներից մեկին, Արայի Կեսոյանին, եւ Ծառուկյանը ընդամենը վավերացրել է դա, այսինքն այստեղ օրենքի որևէ խախտում չի եղել, սահմանադրական որևէ նորմ այն է, որ պատգամավորը իրավունք չունի զբաղվելու ձեռներեցությամբ, չի խախտվել։ Խնդիրը մեկն է, յուրաքանչյուր հանրահավաքից առաջ Նիկոլ Փաշինյանը պարզապես անում է ամեն ինչ, որ Գագիկ Ծառուկյանը չլինի այս հրապարակում, որովհետև հիմա արդեն այս պահին Գագիկ Ծառուկյանին կրկին հրավիրել են, ես չգիտեմ, իրանք անընդհատ ինչ որ տարբեր անհետեթագույն պատճառաբանություններով Ծառուկյանին հրավիրում են ԱԱՑ-ը։ Այսօր Բարգավաճ Հայաստան կուսակցությունը արել է մի քանի հայտարարություն, հայտարարություններից մեկը այն էր, որ երեկվա իր գրառմամբ ըստ էության երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը, ուրեմն արել է բռնության կոչեր եւ բնականաբար քրեական օրենսգրքի մի քանի հոդվածներով մենք դիմել ենք ԱԱՑ-ի պետին, ոստիկանապետին եւ դատախազին, նրա հանդեպ սկսել քրեական
վարույթ։ Սահմանադրական դատարանը պետք է որոշի պամծանը։ Այո, սահմանադրական դատարանը։ Ինչ են այդպես որոշ, այսինքն դա ավելի արագ պրոցես։ Ես չգիտեմ իրանք ինչի են այդպես որոշել, մեկ բան հստակ է, Նիկոլ Փաշինյանը ցանկացած գնով, այդ թվում ուրեմն ներ հայաստանյան, ուրեմն բախումներ հրահրելու գնով, հային հայի դեմ հանելու գնով փորձելու է պահել, երկարաձգել իր իշխանությունը։ Գիտեք, ինձ համար առնվազն հասկանալի չէ, որ Արցախը Ալիև Էրդողան երկյակի առաջ ծնկի բերած անձնավորությունը ամեն գնով փորձում է ոչ միայն պահպանել իշխանությունը, այլև ամենաստորագույն սադրանքներն է կազմակերպում ընդդիմադիր գործիչների, ընդդիմադիր ղեկավարների և կոնկրետ Գագիկ Ծառուկյանի հանդեպ։ Չկա համաշխարհային պատմության մեջ նման դեպք, երբ նման խայտառակ կապիտուլացիոն համաձայնագիր ստորագրած անձը շարունակի նման հպարտորեն իր ֆեյքերին և իր փոքրաթիվ, բայց ագրեսիվ կողմնակիցներին կոչ անի համախմբվել իր շուրջ։ Եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, որի այս որի օրակարգ, որի օրակարգ եւ պահանջներ ընդդիմության գլխավոր պահանջներից մեկն է, ընդդիմությունը քննարկել է ու մեկ տեսակ։ Ուրեմն մենք բնականաբար ունենք մեր ճանապարհային քարտեզը, երբ որ իրենք հայտարարում են, որ այստեղ հարթակում հավաքվել են մարդիկ, ովքեր ուզում են իշխանություն, այս երկրում մեկ մարդ կա, որը ուզում է, տենչում է իշխանություն, դա Նիկոլ Փաշինյանն է։ Հարթակում հավաքված որևէ քաղաքական ուժ չի ձգտում իշխանության։ Մենք հասկանում ենք, որ վտանգված է Հայաստանը, վտանգված է նաև Հայաստանի ինքնիշխանությունը, և այն, ինչ մենք կարող ենք դերևս փրկել Արցախից, դա ենթադրում է ազգային համաձայնության, այսպես հա, միավորում, ուժերի միավորում և միասնական ուժերով փորձել այս արհավիրքը հաղթահարելու գրագետ, իրատեսական և, որ ամենակարևորն է, արագ ճանապարհներ խնդրել։ Այդ ճանապարհի միակ խոչընդոտը Նիկոլ Փաշինյանն է, և եթե Հայաստանում կա մեկ մարդ, որ երազում է, տենչում է և կյանքի գնով պահում է իշխանությունը, ապա այդ մեկ մարդու անունը Նիկոլ Փաշինյան է։ Մենք չգիտենք, ուրեմն ազգային ժողովի կանոնակարգ օրենքով նման նիստ հրավիրելու օրենսդրական որևէ հիմնավորում չկա, այդ նիստը կամ չգիտեմ ինչը, երբ որ Լենա Նազարյանը ասում էր, սխմեք ձեր գործընկերների, այո, քվորումից, չկա ազգային ժողովի կանոնակարգը և սահմանադրությունը նման նիստ չի նախատեսել, դա ինքնիրավչություն էր, և որի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հնչեցրեց բազմաթիվ հակասական և բազմաթիվ անընդունելի հայտարարություններ, որոնցից մեկը ինձ համար այն է, որ Շուշին տխուր և դժգույն քաղաք էր։ Պարոն Փաշինյան, դուք ինչպես միշտ ստում եք, Շուշին, ուրեմն Հայաստանի և Արցախի ամենագեղեցիկ, ամենամաքուր, ամենակոկիկ և ամենաֆանտաստիկ քաղաքն էր, որը դուք հանձնեցիք Ադրբեջանին, հանձնեցիք բազմաթիվ մեր երեխաների կյանքի գնով, և դուք էիք, որ ասում էիք, պատերազմ մարտեր կլինեն, թե չեն լինի, Շուշին պիտի հանձնվեր։ Այս բարերի պատասխանը դուք դեռ տալու եք, և եթե կարծում եք, որ պոակներով, ձեր գրպանի օլիգարխների ֆինանսավորած ֆեյք ինդուստրիաներով, ընդդիմադիր գործիչներին կալանավորելով, անհեթեթագույն մեղադրանքներով Գագիկ Ծառուկյանին, մյուս ընդդիմադիր լիդերներին, մեզանից յուրաքանչյուրին մեկուսացնելով, դուք կարողանալու եք ձեր ձեռքում պահել իշխանությունը, դուք դա, պարոն Փաշինյան, չեք կարողանալու անել։ Ձեր հետ հաշվարկի ժամացույցը միացած է, պարզապես կա երկու տարբերակ։ Դուք գնում եք խաղաղ ճանապարհով, թե ինչը շատ ավելի բնորոշ է ձեր բնավորությանը, հրահրում եք, հեղում եք արյուն նաև Հայաստանում և նոր եք գնում։ Ընտրությունը ձերն է։ Եթե ձեր մեջ մնացել է մի կաթիլ հայրենասիրություն և տղամարդու արժանապատվություն, հորդորում և առաջարկում եմ ձեզ գնալ չհեղելով, ուրեմն քաղաքացիական բախումներ։
հային, հայի դեմ, հայաստանցուն, հայաստանցու դեմ չհանելով։ Նոր մարտին եք ասար, նոր մարտին եք, ոչ 2008 թվականին։ Ես այս պահին կարող տեղյակ եմ միայն Գագիկ Ծառուկյանից, կարծում եմ քիչ անց կգան մեր գործընկերները, ես ինչքան հասկանում եմ Նիկոլ Փաշինյանը լրջագույն ֆոբիա ունի Գագիկ Ծառուկյանի անձի հանդեպ, նա սարսափում է, որ Գագիկ Ծառուկյանը այստեղ կկանգնի հարթակում եւ կոչով կդիմի ժողովրդին եւ դրա համար յուրաքանչյուր հանրահավաքից 20-25 րոպե առաջ հատուկ քնչանկած ծառայության ազգային անվտանգության մոտ, չգիտես ինչի էսպես բուրըն ցանկություն է առաջանում Գագիկ Ծառուկյանին հարցաքննելու։ Այսօր ինչ է նախատեսվում այստեղ։ Այսօր ուրեմն կհրապարակվի ճանապարհային քարտեզը մեր առաջիկա գործողությունների ընդամենը մի փոքր